Ես մի բան կարող եմ ասել, որ սաղմոսների մեջ, որ կարդում են մարդիկ սաղմոսները, գրվում է Տեր Դավիթ այնոցի, որ դատեն ձեզ, մարզնչի այնոցի, որ մարզնչեն ձեզ։ Ես մեղքում եմ, այսպես պիտի լինի, ների գալուսն է, ների արբանյակները եկել են, երևում են և պատրաստվեք դիմացի ընտրություններին, որ Հայաստանի Հանրապետությունը լինի լուրջ ձեռքերում, լուրջ մարդկանց ձեռքով և գրվածքներ կատարվում է տասնյակ սրբերի գրվածքը պիտի կատարվի աշխարհի վերջին օրերին, ինչ պիտի լինի հայոց ազգին։ Ասեմ ձեզ, որ ամեն ինչ լավ է լինելու, որովհետև ընդ Աստված, որովհետև Աստված ընդ մեզ է, առաջնաստված, հանգիստեր եք, լավ է լինելու։ Ես հիմա անուններ չեմ տալիս, դիմաց եք ասել, դիմաց եք ասել։ Սրբազանը Գյումրի եկավ այսօր, պարոն քաղաքապետ։ Սրբազանը ազատություն։ Mēs լավացիր ու աղջիկները մեր կողքներ, մեր լրագրողները, բաները, տես չգերով եկել են մեզ ադից, մենք ոնց կարող ենք ես քանի բան։ Հանգիստ եք, ամեն ինչ հավատացեք, կայես ես ոնց որ ամաղեկացիները հարձակվեցին Իսրայելի ազգի վրա և երբ որ Մովսես Մարգարեն Իսրայելին հանեց Եգիպտոսից, մի գիշերվա մեջ 180,000 հոգի մեկից առավոտ զարթան, որ բոլորը մահացած էին և Աստված տվեց այդ ազգին, ուրեմն Իսրայելի ազգին։ Կտեսնեք, որ Աստված ընդմեզ է, հիշեք, եթե Աստված ընդմեզ է, ով կարող է զիսմենալ։ Դավիթ Մարգար, հետո մի բան ասեմ, մի կարևոր բան էլ ասեմ, իլուր մեր ազգի, որ մայրիկ մայր Աստվածածինը, Գրիգոր Նարեկացին ասում է, որ հայոց ազգին է պատկանում։ Ուրեմն Դավիթ Մարգարեի 70%-ը հայոց ազգին է պատկանում։ Այստեղ էլ պիտի կատողիկոսը տեսնի, որ այն բարեպաշտ հոգևորականներին, որ ինքը կարկալուց է ելանում, որ գալիս էին այս բաների դեմ պայքարում էին, ուրեմն ես որ ասում եք, ոնց է կոչվում այդ ԼԳՏԲ-ի, նրանց կարկալուց արեց, մի րոպե հետո այդքան եպիսկոպոսները իրա դեմ կացան, ուրեմն իրանք էլ սխալ ճարպան են արել, պետք է հավատացյալներին ընդգրկել դարձնել եպիսկոպոսներ ու հոգևորականներ, ցավոք սրտի այ հիմա թող քաշեն իրան, բայց սրանք իրավունք չունեն նմանատիպ հոգևորականներին նմանատիպ բան ասելու, որովհետև իրանք ոչ Գրիգոր Լուսավորիչն են, ոչ էլ Մեսրոպ Մաշտոսն են։ Շնորհակալություն։ Թող եք ներկու բան ասենք, կարևոր բան է ժողովրդի ձեզի համար էլ է, դուք եք հարցի արեք, ձեզի համար է։ Հաջողություն, Աստված։